Հայաստանի Հանրապետությունում եւ օտար երկրիապետություններում հարկվող եկամուտ ստացած ռեզիդենտ ֆիզիկական անձինք Հայաստանի օրենսդրության համաձայն պարտավոր են հաշվարկել եւ վճարել եկամտային հարկ սահմանված դրույքաչափերով։ Ընդ որում ստացված եկամուտներից հաշվարկված եկամտային հարկի գումարները նվազեցվում են ֆիզիկական անձանց կողմից օտար երկրիապետություններում վճարված հարկի գումարի չափով, ինչը չպետք է գերազանցի Հայաստանում հաշվարկվող եկամտային հարկի գումարները։ Իսկ եթե Հայաստանում առաջանում է վճարման ենթակա եկամտային հարկ, ապա նրանք պարտավոր են ինքնուրույն հաշվարկել այն եւ մինչեւ հաշվետու տարվան հաջորդող տարվա մայիսի 1-ը բացառապես էլեկտրոնային եղանակով հարկային մարմին ներկայացնել եկամտային հարկի եւ սոցիալական վճարի տարեկան հաշվարկ։ Հարկերն ինքնուրույն հաշվարկելու եւ վճարելու համար ֆիզիկական անձը պետք է կատարի հետեւյալ քայլերը։ Քայլ առաջին. Հարկային մարմնից ստանալ հարկ վճարողի հաշվառման համար եւ կնքել հաշվետվությունները էլեկտրոնային եղանակով ներկայացնելու պայմանագիր։ Դրա համար պետք առաջարկում է երկու տարբերակ։ Տարբերակ առաջին՝ այցելել հարկ վճարողների սպասարկման ցանկացած բաժին կամ լիազորել այլ անձի իր անունից հանդես գալու հարկային մարմնում։ Տարբերակ երկրորդ՝ առցանց եղանակով հաշվետվությունների ներկայացման էլեկտրոնային համակարգի միջոցով։ Քայլ երկրորդ՝ բացառապես էլեկտրոնային եղանակով հարկային մարմին ներկայացնել համապատասխան տարվա եկամտային հարկի տարեկան հաշվարկ։ Քայլ երրորդ՝ հաշվարկված եկամտային հարկը վճարել պետական բյուջե 9000008490 միասնական հաշվին։ Վճարում կատարելիս պարտադիր է նշել ֆիզիկական անձի անուն, ազգանունը եւ հարկ վճարողի հաշվառման համարը։ Տարեկան հաշվարկ ներկայացնելու պարտավորություն ունեցող ֆիզիկական անձանց պետական եկամուտների կոմիտեն հորդորում է ինքնուրույն հաշվարկել ու վճարել եկամտային հարկի գումարները եւ խուսափել տույժերից։